Այժմ մենք գտնվում ենք քաղաքի զարդ համարվող Ագրիչայի գետակի ափին, սակայն այն բոլորովին էլ այն զարդը չէ, որ եղել է տարիներ առաջ։ Գետակը բացի կոյուղաջրերից ողողված է նաև աղբով։ Ինչի համար են լցվում աղբը գետակի մեջ, մինչդեռ կան աղբամաններ քաղաքի բոլոր փողոցներում։ Բնակիչների համար ցավոտ այս հարցի մեջ կան նաև իրենց վերաբերմունքը բնության հանդեպ։ Բացի կոյուղաջրերից գետակի հունի մեջ կարելի է տեսնել ամեն ինչ, չէ՞ որ այս ամենը երկնքից չի լցվում։ Գետակի կողքով անցնելն անհնար է տարվա յուրաքանչյուր եղանակին։ Ի՞նչ անեն հարակից բնակիչները։ Գարուն ձմեռ է, սաղ բաց է թողած, ցենտրալնի տե վերեն Բոգդանովկա ու սաղ ռայոնին ցենտրալնի ճամփաներ ասե կանալիզացիային ան, բայց տես այստեղ պատված ցեկած է, կոխած է չայի մեջ։ Էսիկ ինչը գալի ես չդիմ։ Հոդն ու էս կանալիզացիային ու սաղ կուն լասվիկը ջուրը իշտի ալի։ Մենք նեկերնանք դուս էլ է նե բան։ Վիճակ չկա, չդիմ։